Ինձ համար տարօրինակ է, որ ոստիկանության ծառայությունը քաղաքացիական նախաձեռնությունների դասավորումների վերաբերյալ հայտարարում է հատուկ միջոցների, ես չգիտեմ ինչի կիրառման մասին, եւ բացարձակապես ոչ մի գնահատական չի տրվում ոստիկանության աշխատակիցների ապօրինի գործողությունների մասին։ Սա ես գնահատում եմ որպես ոչ համաչափ մոտեցում, ավելին հովանավորում այդ պատմությունները կատարողներին։ Մյուս կողմից հայտնվել են այսպես կոչված հերիք թե պապաների պաշտպանության կոմիտե հաբիկչական խմբավորումը, ինչի համար է հաբիկչական, որտեղ ըստ էության ապատիժ եւ ապատասխանաբար կերպով նույնիսկ քաղաքի մասնակիցների, այսինքն նստածուցի մասնակիցների հետ կապ չունեցող անձանց նկատմամբ է կիրառվում բռնություն, եւ ոստիկանությունը փոխանակ բռնություն կատարողների ուղղությամբ աշխատանքներ կատարի, մենք տեսնում ենք, որ աշխատանքներ կատարում է քաղաքացիական ակտիվիստների նկատմամբ։ Իշխանությունը ամբողջական է քաղաքացու համար, եւ եթե իշխանության մի կողմ, մի թև իրականացնում է ապօրինի գործողություն, որի դեմ քաղաքացին բողոքով դուրս է գալիս, շատ տարօրինակ վիճակ է, որ ապօրինության դեմ դուրս եկող քաղաքացու նկատմամբ ապօրինի մեթոդները փորձում են նրան լրացնելու։ Մենք նման սելեկտիվ ընտրողական մոտեցումը համարում ենք ոչ համաչափ։ Ես փորձեմ շատ հակիրճ ներկայացնել իրավունքի գերակայությունը, ինչ ասել է, թե պրակտիկա եւ պրակտիկայում ինչպես պետք է ինքը դրսեւորվի, հա։ Հիմա մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ ոստիկանությունը, երբ որ բիրտ ուժակ իր առում, օրինակ մարտոցի 5 հասցեյում, եւ մենք ասում ենք, եղբայր, դու անհամաչափ գործողություններ ես կատարում, որոշ խելոքներ հանձին ոստիկանապետի եւ նմանատիպ սուբյեկտների, վերենկենում ասում են, դու լավ ենք անում, ես էլ մեր իրավունքները, մեր լիազորությունները, տեսեք ինչ կարող ենք ելի անել։ Ներկայացնում են, ինչ որ թվարկում են, որ կարող ենք մոտորանավակել օգտագործել, կարող ենք ուղաթիռել օգտագործել, հատուկ տեխնիկայի օգտագործել, որտեղ սա մեր ոստիկանության, ասենք, էկիպիրովկայի մեջ է դրա մասը կազմում։ Բայց հարցը նրանում է, որ դու քո գործողություններում պետք է նախ համաչափ լինես, երկրորդ կատարես քո նպատակից բխող գործողություններ, քո նպատակը ո՞րն է։ Քո նպատակը հանրային շահերի պաշտպանությունն է, հանրության իրավունքների պաշտպանությունն է, ոչ թե մի ավազակակույտի թիկնազոր դառնալու խնդիրն է։ Սա չի ոստիկանության խնդիրը։ Եվ որպեսզի մենք կարողանանք այս ոստիկանության հղումները, որոշ խելոքներ անգամ համայնության վրա են հղում կատարում իրենց գործողությունները հիմնավորելու համար, մենք պետք է այլ ավելի գրագետ լինենք, եւ ինչպես Զարան ասաց, իրավունքի գերակայության կոնցեպտի շրջանակներում մենք պետք է գործենք։ Ինչպես տեսնում ենք, Հայաստանում իշխող քրեա օլիգարխիկ ռեժիմը հավատարիմ իր դերին, վերջի շրջանում սկսել է զանգվածային ռեպրեսիաներ քաղաքացիական ակտիվիստների դեմ, քանի որ ինչպես տեսնում ենք, վերջի, այսինքն ամիսներին Հայաստանի հանրապետությունում ձևավորվում են դիմադրության հասարակական լոկալ օջախներ, եւ որտեղ ձևավորվում է ակտիվիզմի նոր փուլ, ապա ռեժիմը օգտագործելով ոստիկանական եւ կրիմինալ իր այդ երկու լծակները փորձ է կատարում ամեն գնով մեկուսացնել ակտիվ քաղաքացիներին, փորձ է կատարում հասարակության մեջ սերմացնել վախի մթնոլորտ։ Այսօր ակտիվիստներն են, որ փորձում են այս կամ այն լոկալ օջախում դիմագրավել ռեժիմի տարատեսակ ապօրինություններին։ Սրա դեմը դուրս գալու խնդիրը դա է, հասարակության լայն շերտերի միացումը այս պայքարին։ Ով է այսօր կանգնած որպես ռեժիմի հիմնասյուն, դա մի կառույց է, որը ոստիկանություն չի, դա սեռական անբավարարությամբ տառապոմի ոմակ է, որի գործողությունները երևացին կոմիտաս 5-ում։ Հենց որ սեռական իրենց անբավարարությամբ տարված հարձակվում են 20-25 տարեկան աղջիկ են լպստում, ինչի մասին է խոսքը։ Այ հատուկ հավաքել են մի այնպիսի խումբ, որից կարելի է սպասել ամեն ինչ. ռեպրեսիաներ, սուսեր, ջարդ, գործարկոցի, նորմալ ոստիկանը չի կարա գնալ գործարկել։ Հատուկ հավաքված է յուրահատուկ կոմպլեքսներով տարապող մի ինչ-որ խմբերի, եւ մյուսյունը դա կրիմինալն է, բոլորս գիտենք այդ կրիմինալ թափթփուկների դեմքը։ Այս պարագայում նորից եմ կրկնում, որպեսզի հասարակությունը կարողանա դիմագրավել այս ամենի դիմաց, հասարակության լայն շերտերը պետք է միանան այս պայքարին, չէ մենք կունենանք նոր որակի Հայաստան։ Հարգելի քաղաքացի ջեր, Ուրեմն հարգելի հարգիշտի մի օրը։ Ուրեմն Պարոն Սիպյան, խնդրում եմ։ Մի օրը Պարոն Սիպյան, ես խնդրում եմ։ Մի օրը, ես ձեզ
դուք մի օր որպեսզի քաղաքի կորեկտ Պարոն Օսիպյան, մի խոչընդոտեք, մի խոչընդոտեք հավաքի ընթացքը, եթե Պարոն Օսիպյան, ուզում եմ մի խոչընդոտեք հավաքի ընթացքը։ Հարգելի քաղաքացիներ, Պարոն Օսիպյանը իրավունք չունի խոչընդոտելու հավաքի ընթացքին, մեկ, որովհետև հավաքի ընթացքում ասված խոսքերի համար պատասխանատու հենց ինքը ասողը, որ ունի իրացնում է իր կարծիքի իրավունքի ազատությունը։ Ոստիկանությունը միշտ կանգնած է եղել քրեական օլիգարխիայի կողքին և կատարել է ապօրինի իշխանության պատվերները, սակայն այսօր քաղաքացիական հանրույթները, որոնք բազմազան են և գնում են բազմ պահանջներ, իրենց բողոքի ձայնն են բարձրացնում հենց ոստիկանական ապօրինությունների դեմ։ Մենք ունեցել ենք բազմ դատական գործեր Հայաստանի Հանրապետությունում, մասնավորապես այժմ հակ ակտիվիստների գործը ևս անցնում է ոստիկանական բռնությունների մասով։ Լրատվական միջոցներով ներկայացված են բազմաթիվ փաստեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, քաղաքացիական ակտիվիստների նկատմամբ, ոստիկանության աշխատակիցների կողմից կիրառված բռնությունների, ապօրինի բերման ենթարկելու, ծեծի, արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի, ընդհանուր միջև սեռական ոտնձգության դրսևորման ձևերով։ Ըստ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի, զանգվածային լրատվական միջոցներով տարածված տեղեկությունները, որոնք պարունակում են քրեական հանցագործության տարեր, գլխավոր դատախազությունը պարտավոր է զանգվածային լրատվական միջոցներով տարածված այդ տեղեկությունների հիման վրա հարուցել քրեական գործ և հանձնել քննչական մարմինների իրականացնելու քննություն և քրեական պատասխանատվության ենթարկելու։ Հարգելի քաղաքացիներ, մենք մոտենում ենք ոստիկանության շղթայից ներս։ Շտաբ հավաքի հարգելի մասնակիցներ, մենք մեր այսօրվա բողոքի ակցիայով մեկ բան ցույց տվեցինք։ Մենք չենք հանդուրժելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքը։ Մենք պահանջելու ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ ոստիկանության աշխատակիցները, սկսած շարքայինից մինչև ոստիկանապետը, լինեն հարգալից, դիմեն դուքով և իրենց պահեն օրինապահ։